Աստված այնպես սիրեց աշխարը, որ մինչև իսկ իր միածին որդուն տվեց, որպեսզի ով նրան հավատում է, չկորչի, այլ ընդունի հավիտենական կյանքը, որովհետև Աստված իր որդուն չուղարկեց աշխարհ, որ դատի աշխարհը, այլ որպեսզի աշխարհը նրանով փրկվի։ Այսօր Հիսուս Քրիստոսը 1 միլիարդից ավելի հետևորդներ ունի։ 4 ավետարաններ հիշատակում են քրիստոնեական հավատի անպաճույճ ծագումը և պատմում են միևնույն դեպքերը տարբեր հայեցակետերով։ Այս է նրա պատմությունը քաղված Ղուկասի ավետարանից։ Քեզ եմ գրում, ով գերազանցը Թեոփիլոս եղած իրողությունների պատմությունը, որպեսզի ճանաչես ճշմարտությունն այն խոսքերի, որոնց աշակերտեցիր։ Այն օրերին, երբ Օգոստոսը Հռոմի կայսերն էր և երբ մեծ Հերովդեսը թագավոր էր Հուդայի երկրի վրա, Աստված Գաբրիել հրեշտակին ուղարկեց Նազարետ քաղաքը այցելելու Մարիամ անունով մի կույսի։ Մի վախենա, Մարիամ, որովհետև Աստուծ մեծ շնոր գտար։ Պիտի հղիանաս և մի որդի պիտի ծնես, և նրա անունը պիտի դնես Հիսուս։ Այդ ինչպես կլինի, ես կույս եմ։ Նո մեծ կլինի, և բարձրալի որդի պիտի կոչվի, նրա արքայությունը վերջ պիտի չունենա։ Մարիամը Հուդայի գյուղերից մեկը գնալով այցելեց իր բարեկամ Եղիսաբեթին, որը նույնպես հրաշքով հղի էր։ Եղիսաբեթ, Մարիամ, Մարիամ, զարմուհիս, որնալ ես դու կանանց մեջ, և որնյալ եք որով այնի պտուղը, հենց որ ողջունի ձայնը առա, մանուկը սնցալով խաղաց իմ որով այնի մեջ։ Անձս կփարաբանի երկնային տիրոջը, և իմ հոգին անդադար կծնծա իմ փրկիչ Աստծո, և այսուհետև բոլոր ազգերը երանի են տալու ինձ։ Նա զովրեցիներ, իմացեք Օգոստոս կայսեր հրամանով մարտահամար է կատարվելու Գալիլեայի և Հուդայի հպատակների համար, որով ամեն մարդ պիտի արձանագրվի իր նախահայրերի ծննդավայրում։ Մարիամն էլ իր նշանածի Հովսեփի հետ Բեթխեհեմ գնաց արձանագրվելու։ Սակայն Բեթխեհեմի մեջ իջևան չգտնելով, ստիպված եղան գիշերը անցկացնել մսուրի մեջ։ Նույն գիշեր, երբ հովիվները իրենց ոչխարներն էին հսկում, մի հրեշտակ երևաց նրանց, և Աստծո փառքը հայտնեց։ Դավթի քաղաքում այսօր ձեզ համար ծնվեց մի փրկիչ, որոցյալ Տերն է։ Հովիվները նորածինը տեսնելու համար աչապարեցին դեպի մսուր, և նրանք առաջին անձերն էին, որ տարածեցին փրկիչի ծննդյան բարի լուրը։ Մի շաբաթ հետո, երբ մանկան թլպատության ժամանակն էր, թլպատեցին և անունը դրին Հիսուս, և Հովսեփն ու Մարիամը մանկանը Երուսաղեմ տարան տիրոջը ներկայացնելու։ Տաճարի մեջ կար առաքինը մի մարդ, որին Սուրբ Հոգին խոստացել էր, թե նա պիտի ապրի, մինչև որ տեսնի տիրոջ օծյալին։ Սիմեոն էր անունը նրա։ Հիմա ով Տեր Աստված խոստումի համեմատ խաղաղությամբ արձակիր քո ծառային։ Քանզի աչքերս տեսան քո փրկությունը, այս մանուկը Աստծո ընտրյալն է, և սրանով պիտի փառաբանվեք։ Լրացնելով մովսիսական օրենքեպարտականությունները, թողեցին Երուսաղեմը և վերադարձան Նազարետ։
Երբ Հիսուսը 12 տարեկան էր, Հովսեփը եւ Մարիամը զատկի տոնին նրան տարան Երուսաղեմ։ Երբ տուն էին վերադառնում, նկատեցին, որ Հիսուսը իրենց հետ չէ, մնացել էր Երուսաղեմում։ Նրանք վերադարձան Երուսաղեմ, Հիսուսին փնտրելու, եւ երրորդ օրը նրան գտան տաճարի մեջ քահանապետների հետ նստած։ Այս հարցում նրանողը ում զավակն է։ Նազարեթ քաղաքից է, նա մեզ հետ է հայրիմ։ Ներիր նրան։ Ապշած էին նրան լսողները։ Որդիս, այդ ինչ արիր։ Հայր, դու ես անհանգստանում էինք, քեզ էինք փնտրում։ Ինչու էիք փնտրում, չգիտեք, որ Հորստանը պետք է լինեմ։ Եվ Հիսուսը Նազարեթ քաղաքում զարգանում էր իմաստությամբ և հասակով և շնոր գտնելով Աստծո և մարդկանց կողմից։ Տիբերիոս Կայսեր իշխանության 15-րդ տարում, երբ Հուդայի կառավարիչներ Պոնտոս Պիլատոսը և Հերովդեսը չորրորդապետն էր Գալիլեայի, իսկ քահանապետներն էին Աննան և Կայապան, Աստծո խոսքը իջավ Հովաննեսի վրա։ Նա եկել էր հորդանան ապաշխարություն քարոզելու և մկրտություն մեղած թողության համար։ Մեղք մի գործեք, մկրտվեցեք, և Աստված պիտի ներին ձեզ բոլորին։ Եվ ինչպես որ գրվածը գրքում Եսայի մարգարեի, «Անապատում կանչողի ձայնն է, պատրաստեցեք տիրոջ ճանապարհը և հարթեցեք նրա շավիղները, բոլոր ձորերը պիտի լցվեն և բոլոր լեռներն ու բլուրները պիտի հարթվեն, դժվարին ճամփաները պիտի հեշտանան»։ Լսեցեք և հավատացեք։ Եվ այն ժամ ամեն ոք կտեսնի տիրոջ փրկությունը։ Ինչ պիտի անենք։ Այո, ճիշտ է, ինչ պիտի անենք։ Էի դուք գիշերի ծնունդներ։ Իսկ ինչ կուզես որ անենք։ Ասա ինչ պետք է անենք։ Նա ով որ երկու զգեստ ունի, մեկը թող տան նրան, ով որ չունի։ Նաև հաց ունեցողը պետք է բաժանի։ Վարդապետ, մենք մաքսավոր ենք, ինչ անենք։ Հրամայվածից ավելին մի պարտադրեք։ Ապա մենք ինչ պիտի անենք։ Ուրիշի ունեցվածքը մի հափշտակեք և ոչ ոքի մի զրպարտեք։ Ձեր ռոճիկով բավարարվեք։ Ասա, արդյոք Քրիստոսն ես։ Ես միայն ջրով եմ մկրտում, բայց պիտի գա մեկը, որ ինձնից շատ ավելի զորավոր է, որի կոշիկների կապերն արձակելու արժանի չեմ ես։ Նա ձեզ պիտի մկրտի Սուրբ Հոգով և հրով։ Նա քամհարով մկրելու է իր կալը և հավաքելու է ցորենը յուր շտեմարանում։ Եվ Սուրբ Հոգին աղավնակերպ իջավ Հիսուսի վրա։ Եվ երկնքից մի ձայն եկավ.
Դու ես իմ սիրելի որդին, որին հաճեցա։ Հիսուսը գրեթե 30 տարեկան էր, երբ սկսեց քարոզել։ Սուրբ հոգով լցված նա վերադարձավ Հորդանանից։ Հոգին առաջնորդեց նրան անապատ, ուր 40 օր փորձվեց Սատանայից։ Այդ միջոցին նա ոչինչ չկերավ։ Եվ Սատանան ասաց նրան. Եթե Աստծո որդին ես, այս քարին ասա, որ հաց դառնա։ Գրված է. Միայն ածով չէ ապրում մարդ, այլև Աստծո խոսքով։ Հետո Սատանան տարավ նրան մի բարձր տեղ և ցույց տվեց աշխարհի բոլոր թագավորությունները։ Այս բոլորը քեզ կտամ, որովհետև ինձ է տրված, և ում որ կամենամ կտամ նրան, այս բոլոր տեսածներդ քոնը կլինի, եթե ինձ երկրպագես։ Գրված է, թե քո Տեր Աստծուն պիտի երկրպագես, և միայն նրան պիտի ծառայես։ Ապա Սատանան տարավ նրան Երուսաղեմ, կանգնեցրեց տաճարի աշտարակի վրա։ Եթե Աստծո որդին ես, քեզ այստեղից ցած գցիր, որովհետև գրված է, Աստված իր հրեշտակներին պատվիրել է, որ քեզ պահեն իրենց ձեռքերի մեջ, որ քո ոտքը երբեք քարին չխփես։ Գրված է, թե քո Տեր Աստծուն չպետք է փորձես։ Հիսուսը եկավ Նազարետ քաղաքը, որտեղ մեծացել էր։ Բարև։ Բարև։ Եվ նա ըստ իր սովորության ժողովարան գնաց։ Նրան խնդրեցի մի հատված կարդալ Եսայի մարգարեի գրքից։ Տիրոջ հոգին իմ վրա է, նա ինձ ուղարկեց աղքատներին ավետիս հաղորդելու, գերիներին ազատություն հրճակելու, գույրերին տեսողություն, տարապյալներին խաղաղություն է հայտնելու, թե եկել այդ օրը և Տերը փրկելու է իր ժողովրդին։ Ինչ լավ է խոսում։ Եվ այս գրվածքները իրականացան այսօր, ինչպես որ լսեցիք։ Գրվածքները իրականացան։ Բայց միայն Մեսիան կարող է կատարել դրանք։ Դա ինչպես եղավ։ Անկասկած պիտի այս առակը ասեք, բժիշկ, ինքդ քեզ բժշկիր։ Պիտի ասեք նաև, ինչ որ արել ես Կաֆարնայում քաղաքի մեջ, նույնը այստեղ կատարիր։ Եվ ես ասում եմ ձեզ, մարգարեն ընդունելի չէ իր քաղաքում։ Եվ Հիսուսը ինքն իրեն այսպես ներկայացրեց մարդկանց։ Հրեաները այս մեսիան չընդունեցին որպես ասոցիալ, որ ուղարկված էր իր ժողովուրդը փրկելու։ Եվ նրանք տարան նրան քաղաքից դուրս, մինչև դարավանդը, որպեսզի գահավեժանան։
բայց Հիսուս անցնելով նրանց միջով հեռացավ։ Նա գնաց Գալիլեայի Կապեռնայում քաղաք։ Ամենտեղ զգալ էր հռոմեացիների տիրապետության ազդեցությունը։ Ժողովուրդը սպասում էր, որ Մեսիան իրենց ազատի բռնությունից։ Հայր քեզ։ Տեղ կտաս ինձ նավակիդ մեջ։ Համեցեք։ Նա որոշել է հեռանալ մեզնից։ Խոսիր մեզ հետ։ Խոսիր մեզ հետ։ Խոսիր մեզ հետ։ Հիսուս, խոսիր մեզ հետ։ Մի անգամ երկու հոգի տաճ առ եկան աղոթելու։ Մեկը փարիսեցի էր, իսկ մյուսը մաքսավոր։ Փարիսեցին մեկուսի կանգնած այսպես էր աղոթում. Աստված, իմ շնորհակալ եմ, որ ես ուրիշների պես գող, չարագործ և շնացող չեմ։ Շնորհակալ եմ, որ այս մաքսավորի նման էլ չեմ։ Շաբաթը երկու անգամ ծոմ եմ պահում և տասանորդ տալիս։ Իսկ մաքսավորը, որ կանգնած էր մեկուսի, չէր էլ կամենում աչքերը երկինք բարձրացնել, այլ կուրծքը ծեծելով ասում էր. Տեր, ներիր ինձ մեղավորիս։ Ասում եմ ձեզ, մաքսավորը տուն վերադարձավ ավելի արդարացած, քան փարիսեցին, որովհետև ով որ բարձրացնում է իր անձը, կխոնարհվի, իսկ ով խոնարհեցնում է իր անձը, կբարձրացվի։ Այժմ պիտի նավարկենք դեպի ծովի բացերը, ընկերների տասավոր ուրկաններով գան։ Օ՜, վարդապետ, ամբողջ գիշեր չաչարվեցինք և ոչինչ չորսացինք։ Բայց քեզ համար մի անգամ էլ կփորձենք։ Ակո, Հովանես, ներո գնաթես։ Ես մեղավոր մարդ եմ։ Մի վախենա։ Այսուհետև մարդ պիտի որսաս։ Մարդու որդին չեկավ, որ աշխարը դատի, այլ նա եկավ, որպեսի աշխարը փրկի։ Ջախջախվածը նա չպետք է փշրի, մարմարող պատրույքը չպետք է մարի։ Նա պետք է Երևան հանի իրավունքը, նա պիտի չտկարանա և պիտի չթուլանա, մինչև որ երկրի վրա արդարություն հաստատի։ Եկավ, եկավ, տեսեք։ Հիսուս, Հիսուս, գտայ եմ աղջկան, 12 տարեկանը, Մահամեր ծաղերսում եմ փրկիր նրան, եկ ինձ հետ, Հիսուս! Հայրոս, ետարի։ Հիսուս! Աղջիկը մեռավ, նեղություն մի դու վարդապետի։ Մի վախենա, հավատք ունեցիր, և աղջիկը կարողջանա։
Լաց մի լինեք։ Նա մերած չէ, միայն ննջում է։ Ելիր, վեր կաց։ Մի բան տվեք թողուտի, պատվիրում եմ, այս դեպքը չպատնեք ոչ ոքի։ Հետո տեսավ մի մաքսավորի, որի անունը Ղևի էր և որը նստած էր մաքսատան մուտքի մոտ։ Եվ Հիսուսը լերը բարձրացավ և ամբողջ գիշերն անցկացրեց Աստծուն աղոթելով։ Եվ երբ լույսը բացվեց, կանչեց իր աշակերտներին և ընտրեց նրանցից 12 հոգի, որոնց առաքյալներ կոչեց։ Սիմոնին, որին և Պետրոս անվանեց, և նրա եղբորը Անդրեասին, և Հակոբոսին, և Հովանեսին, և Փիլիպոսին, և Բարդուղիմեոսին, և Մաթեոսին, և Թովմասին, և Արփեոսի որդի Հակոբոսին, և Սիմոնին, որը նախանձահույզ էր կոչվում, և Հակոբի եղբորը Հուդային, և Իսկարիով տացի Հուդային, որը և մատնեց նրան։ Երանի հոգովախկատներիդ, ձիձերն է տիրոջ արքայությունը։ Երանի ձեզ, երբ մարդիկ ձեզ կանարգեն, կմերժեն, կատեն ու կվարկաբեկեն։ Քանզի դուք բոլորդ էլ հավատում եք Աստծո թագավորությանը, երբ նրանք այդպես վարվեն, ուրախացեք և ցնծացեք, որովհետև ձեր վարձքը մեծ կլինի երկնքում, նրանց հայրերն էլ նույն ձևով վարվեցին մարգարեների հետ։ Տասնյոթ, տասնութ, տասնինը, քսան, այս է ունեցածս։ Իս պրածածոտ պտի տա։ Վայ քեզ մեծ արուստ մարդ, քանզի դրամ ես պաշտում։ Խնդրե, այս մարդը չի ուզում արստանալ։ Վայ ձեզ, որ հիմացի ծաղում եք,
բայց պիտի սկակ ու ողպակ։ Վայ ձեզ, երբ մարդիկ լավ խոսեն ձեր մասին, քանզի նրանց հայրերը նույնն էին ասում սուտ մարգարեների մասին։ Բայց դուք լավ լսեք, սիրեք թշնամիներին, բարի քարեք ձեզ ատողներին, օրհնեցեք ձեզ անիծողներին, ձեզ նեղողների համար աղոթեք։ Իսկ եթե մեկ այդի տապտակեն, մյուս այդ տել դարձրով։ Եվ որ քեզնից վերարկուտ վերցնի, շապիկ տել տուր։ Ամեն մարդու, որ քեզնից ուզում է, տուր։ Եվ եթե ունեցածը թապշտակեն, ետ մի պահանջիր։ Արա ուրիշին այն, ինչ որ կուզես ուրիշը անի քեզ։ Եվ եթե դուք սիրեք միայն ձեզ սիրողներին, որն է ձեր առաջ շնորը։ Մեղավորներն էլ են սիրում իրենց սիրելիներին։ Եվ եթե ձեր բարերարներին բարություն անեք, որն է ձեր առաջ շնորը, որովհետև մեղավորներն էլ են նույնը անում։ Տեսե, ոնց է խոսում նրա հետ։ Ոնց է խոսում նրա հետ։ Զսվելի։ Ոչ։ Հարգի թշնամուտ, սիրի թշնամուտ, փող տուր առանց ակնկալելու, և վարձքդ մեծ կլինի, և դուք բարձրալի որդիները կլինեք։ Բարեգութ Աստված ներում է մեղավորներին, գտասիրտ եղեք, ինչպես ձեր հայրն է գտասիրտ։ Փրկիր մեզ, Հիսուս։ Մի դատեք և չեք դատվի, մի դատը պարտեք և չեք դատապարտվի, ներեցեք, և պիտի ներվեք։ Առաջնորդիր մեզ, Տեր։ Տուր, և պիտի տրվի քեզ, որքան որ տաս, նույնքան ետ պիտի ստանաս։ Կույրը կույրին չի կարող առաջնորդել, այլապես երկուսն էլ խորխորատ կընկնեն։ Ինչու եղբորդ աչքի շուղը տեսնում ես, իսկ քո աչքի գերանը չես նշմարում։ Թողություն տուր մեզ, Տեր։ Փրկիր մեզ, Տեր։ Երանի նրան ոտքես ծնեց ու խնամեց։ Երանելի է նա, ով Աստծո խոսքը լսում է և հնազանդվում։ Կուզեի ճանաչեմ։ Ուզում ես ճանաչել, տուլ հրավիրիր։ Փարիսեցիներից մեկը Հիսուսին ընթրիքի հրավիրեց։ Հիսուսը ընդունելով հրավերը, նրա տուն գնաց ճաշելու։ Ինչ եք կանգնել, հեռացեք, չեք լսում, գնացեք, գնացեք, երբ եմ խոսք հասկանալ այս շարքերը։ Ինչ է անում այստեղ, չգիտեմ։ Անում այդ անամոթը։ Եթե այս մարդը մարգարե է, պետք է գիտեն արդի ով է այդ կինը։ Եվ ինչպեսի ամբարու կյանքով է ապրում նա։ Գիտեմ ով է այս կինը, Սիմոն։ Բան ունեմ ասելու։ Մի փոխատու ուներ երկու պարտապան, մեկը 500, մյուսը 50 դահեկան պարտք ուներ։ Քանի որ չէին կարող վճարել, երկուսին էլ պարտքը շնորեց, ով ավելի շատ կսիրի նրան։ Ինձ թվում է նա, որին ավելի շատ շտորեց։ Ճշմարիտը, տեսնում ես այս կնոջը, մտա քո տունը և ջուր չտվիր ոտքերս լվալու։
Բայց այս կինը ոտքերը սարցունքներով լվաց եւ իր մազերով սրբեց։ Դու ինձ մի համբուր էլ չտվիր։ Բայց սա տուն մտնելուց սիվեր ոտքերս է համբուրում։ Դու գլուխս յուղով չոծեցիր։ Սա անուշահոտ յուղով ոտքեր սոծեց։ Ասում եմ քեզ, իր բազում մեղքերը պիտի ներվեն նրան, որովհետև շատ սիրեց, քիչ ներվողը քիչ պիտի սիրի։ Ներված են մեղքերդ, քո հավատքը քեզ փրկեց։ Ես Երբ Հիսուսը շրջում էր քարոզում եւ ավետում Աստծո արքայությունը, նրա հետ էին 12 առաքյալները, ինչպես նաև չար ոգիներից բուժված մի քանի կանայք. Մարիամ Մագդաղենացին, Հովհաննան Հերովդեսի սպասավորի քուզայի կինը եւ Շուշանը։ Այդ նույն օրերին կառավարիչ Հերովդեսը բանտարկել էր Հովհաննես Մկրտիչին, որովհետև նա դատապարտել էր Հերովդեսի ամուսնությունը եղբոր կնոջ հետ։ Ինչ լուր, երբ մոտենում էինք Նեինի դարպասներին, ճանապարհին մի թափոր տեսանք։ Հանգուցյալը մի այրի կնոջ միակ որդին էր։ Հիսուսը տեսնելով նրան, խղճաց, գութը շարժվեց, դիպավ դակաղին ու ասաց. «Կանգնիր, երիտասարդ»։ Մեռյալը անմիջապես ոտքի ելավ։ Հիսուսը նրան հանձնեց իր մորը։ Հարցրեք նրան, դու ես, որին Հովհաննեսը սպասում է, թե ուրիշին սպասենք։ Վարդապետ, Վարդապետ, Հովհաննես Մկրտիչը մեզ ուղարկեց հարցնելու, դու ես, որ գալու ես, թե ուրիշին սպասենք։ Գնայ պատմիր, ինչ տեսար և լսեցիր։ Կույրերը տեսնում են, կաղերը քայլում, և երանելի են, ովքեր չեն տարակուսում։ Հայրիկ, բարձրացու։ Ուսիս նստիր։ Հիմա տեսնում ես։ Տեսնեմ Հիսուսին։ Մի սերմնացան ելավ սերմեր ցանելու։ Ցանելիս սերմերից մի քանիսը ճամփի եզերքն ընկան։ Եվ թռչունները կերան դրանք։ Մի քանիսն էլ ապարաժի վրա ընկան։ Եվ ծալելուն պես չորացան այդ սերմերը, որովհետև սնուն չկար։ Մի քանի սերմեր էլ ընկան փշերի մեջ, աճեցին, բայց փշերը խեղտեցին դրանց, մի քանիսն էլ ընկան պարարտ հողի մեջ, ծլեցին, ծաղկեցին և հարյուրապատիկ պտուղ տվեցին։ Վարդապետ, ինչու ես առակներով խոսում ժողովրդի հետ։ Աստծո արքայության խորհուրդները ձեզ է տրված գիտենալ, բայց ուրիշների հետ առակներով եմ խոսում, որպեսզի լսելով չիմանան և նայելով չտեսնեն։ Բայց իմաստը առակի այս է։ Ուրեմն սերմը Աստծո խոսքն է։ Ճամփի եզերքի սերմերը Աստծո խոսքը լսողներն են։ Բայց սատանան գալիս է և խոսքը հանում նրանց սրտերից, որպեսի չհավատան
ու չփրկվեն։ Ապարաժի վրա անկածները այդ նրանք են, որ երբ լսում են խոսքը, խնդությամբ են ընդունում, բայց արմատ չեն գցում։ Միաժամանակ հավատում են, իսկ փորձության ժամին հեռանում են։ Շրի մեջ ընկածները նրանք են, որ լսում են խոսքը, բայց հոգսերը, հարստությունը և հաճույքները կենած խեղտում են դրանք և անպտուղ են մնում։ Իսկ պարարտ հողի մեջ ցանվածները, նրանք են, որոնք ընդունում են խոսքը զվարթագին սրտով, պահում դրանք և առատարթյունք տալիս։ Եվ ոչ ոք ճրակ չի վարի և մահ չի տակ պահի, այլ կդնի աշտանակի վրա, որպեսի ներս մտնողները լույսը տեսնեն։ Չկա գաղտնի մի բան, որ Երևան չգա, ոչ էլ ծածուկ մի բան, որ չհայտնվի։ Լավ լսեցեք, ինչ որ ասում եմ, ունեցողին ավելի պիտի տրվի, բայց չունեցողից պիտի առնվի նույնիսկ այն չնչինը, որ նա կարծում է, թե ունի։ Վարդապետ, մայրդ ու եղբայրներդ քեզ են սպասում, ուզում են տեսնել։ Մայրս ու եղբայրներս նրանք են, որ Աստծո խոսքը լսում են և հնազանդվում։ Մի օր Հիսուսը իր աշակերտների հետ նավակ նստեց և նրանց ասաց. Եկեք լճի մյուս ափն անցնենք։ Եվ մինչ նավարկում էին, նա քուն մտավ։ Վերջապես ցամաք ելան լճակի մյուս եզերքը, որ Գալիլեայի հանդիպակաց կողմ։ Հիսուս, որդի բարձյալ Աստծո, ինչ ես ուզում ինձնից, հղաչում եմ, մի պաչին ինձ։ Անունդ ինչ է։ Լեգիոն, դեր հղաչում ենք, մի գրկիր մեզ անդունդը։ Արտոնիտ, որ խոզերի մեջ մտնենք։ Եվ դևերը դուրս եկան այդ մարդուց և մտան խոզերի մեջ։ Քորի գնա, դու չարք ես, քորի ես տեղից,
Հեռացիր! Հեռացիր մեզանից! Այլևս քեզ եմ հետևելու։ Ուզում եմ հետը չրջել։ Գնա տու։ Եվ պատմիր Աստծո կատարածը։ Հիսուսը և իր աշակերտները Բեթսայիդա գնացին։ Բազմությունը իմանալով հետևեց նրանց։ Պետրոսը Հիսուսին մոտենալով ասաց. Վարդապետ, արձակիր այս ժողովրդին, որպեսզի գնամ մոտակա գյուղերը շրջեն, ուտելիք գտնեն, որովհետև այստեղ համայի վայրում ենք, ուտելիք չկա։ Դուք տվեք այս մարդկանց ուտելիք։ Բայց մենք միայն 5 հաց և 2 ձուկ ունենք։ Օրհնյալ ես Տեր Աստված, Տիեզերքի Արարիչ, օրհնյալ ես, որ հաց ես հանում հողից։ Ես ինչ են ասում։ Ոմանք ասում են, թե Հովանես Մկրտիչն ես, ուրիշներն ասում են, թե դու Եղիան ես, շատերն էլ կարծում են, թե մի Մարգարե ես, որ հարություն ես առել։ Դուք ինչ եք ասում։ Ով եմ ես։ Դու Աստծո որդին ես։ Այդ մասին ոչ մեկին չասեք։ Եվ հարկե որ մարդու որդին պիտի չարչարվի, սպանվի, բայց երրորդ օրը հարություն պիտի առնի։ Ուզում ինձ հետևել։ Ես կհետևեմ քեզ, բայց պետք է գնամ ընտանիքիս հրաժեշտ տալու։ Նա, որ ձեռքը մաճի վրա է դնում և հետ է նայում, արժանի չէ Աստծո արքայության։ Եթե մեկը կամենում է իմ հետևից գալ, թող ուրանա իր անձը, թող իր խաչը վերցնի և ինձ հետևի։ Ով որ կամենա իր անձը փրկել, այն պիտի կորցնի։ Իսկ ով որ իր կյանքը զոհի ինձ համար, այն պիտի փրկվի։
Ինչ օգուտ մարդուն, եթե ողջ աշխարհը շահի, բայց իր հանձը կորցնի։ Ձիովոր ինձ և իմ խոսքերը ամոթ համարի, նրան մարդու որդին էլ ամոթահար պիտի անի, երբ աշխարհ գահրեշտակների հոր և իր փառքով։ Վստահ եղեք, որ ձեզնից ոմանք չպիտի մեռնեն, մինչև որ չտեսնեն Աստծո արքայությունը։ Հիսուսը իր հետ վերցնելով Պետրոսին, Հակոբոսին և Հովանեսին, լեռը ելավ աղոթելու։ Եվ երբ աղոթում էր, նրա դեմքը այլակերպվեց, և հագուստները դարձան փայլուն, սպիտակ, հանկարծ երկնային փառքով հայտնվեցին երկու մարգարեներ, նրանք Մովսեսն ու Եղիան էին։ Պիտի կատարես Աստծո կամքը։ Դու Երուսաղեմի մեջ պիտի մեռնես։ Երբ մեկնում էին, Պետրոսը ասաց Հիսուսին. Վարդապետ, Վարդապետ, լավ է, որ մենք այստեղ ենք, պետք է երեք տաղավար շինենք, մեկը քեզ։ Եվ երբ խոսում էին, մի ամպ եկավ և նրանց վրա Հովանը եղավ, առաքյալները վախեցան, և երկնքից մի ձայն լսվեց, որ ասում էր, «Դա է իմ ընտրյալ որդին, լսեցեք նրան»։ Վարդապետ, պրկիր իմ որդու, աղաչում է, դիվահար է, կթա նրա, իմ միակ որդին է, աշակերտերին խնդրեցի, որ պրկել, բայց չկարողացա։ Անհավատ և մոլորյալ սերուն, մինչև երբ պիտի ձեզ հանդուրժեմ, վեր զավակիտ։ Սրու Հովանես մկրչի պես։ Աղոթելիս ասա, Հայր մեր, որ էր կինսս, ծուրպ եղիցի անունքո, եկես սե արքայությունքո, եղիցին կամքքո, որպես էրքինս եվ էրքրի, ըսհաց մեր անապազորը տուր մեզ այսօր, և թող մեզ զպարտիս մեր,
որպես եւ մենք թողում մերոց պարտապանած։ Եվ մի տան իր զմեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չար։ Խնդրեք, եւ պիտի տրվի ձեզ։ Խնդրեք, եւ պիտի գտնեք։ Դուրը բախեք, եւ պիտի բացվի ձեզ համար։ Արդարև խնդրողը կստանա եւ փնտրողը կգտնի։ Իսկ դուրը բախողի առջև այն անկասկած կբացվի։ Ասեք տեսնեմ, ով է ձեզնից այն հայրը, որի որդին, եթե ձուկ խնդրի, ոս կտա նրան։ Կամ կարիչ կտա, հավքիթի տեղ։ Մի հայր, որ քան էլ վատը լինի, դարձյալ բարի կցանկանա իր զավակին։ Ուրեմն որ չափ առավել ձեր հայրը երկնքից բարիքներ կտա նրանց, իրենից խնդրողներին։ Ասում եմ ձեզ, մի մտա օգնեք ձեր կյանքի մասին, թե ինչ պիտի ուտեք։ Ոչ էլ ձեր մարմնի համար, թե ինչ պիտի հագնեք։ Քանզի կյանքն ավելին է, քան սնունդը, և մարմինն ավելին, քան հագուստը։ Նայեք ագրավներին, որոնք ոչ ցանում են, և ոչ էլ հնձում, և ոչ էլ շտեմարան ունեն, սակայն Աստված կերակրում է նրանց։ Ձեզ առավել ևս, որ շատ ավելի հարգի եք, քան թռչունները։ Ձեզնից ով կարող է ջանք թափելով կյանքը թեկուզ մի քիչ երկարացնել։ Եթե կարող չես այդ անելու, մնացյալով ինչու մտա օգվել։ Նայեք շուշաններին, ինչպես են աճում։ Ոչ մանում են, ոչ հյուսում։ Սողոմոնն իսկ իր պերճանքի մեջ նրանցից մեկի պես չի հագնվել։ Իսկ ձերը, եթե այդպես զգեստավորում է խոտերը, որ վաղը կրակն են նետվելու, որ չափ ևս առավել ձեզ պիտի զգեստավորի։ Վայ ձեզ թերա հավատներ։ Զորացրու մեր հավատը, Տեր։ Եթե մանանեխի հատիկի չափ հավատ ունենայիք և ասեիք, դիմացից թենուն, արմատախիլ եղիր և աճիր ծովի մեջ, նա պիտի հնազանդվեր ձեզ։ Անկարելի է, որ գայթակղությունը չգա, բայց վայ նրան, որի ձեռքով կգա։ Ավելի լավ կլիներ, եթե վզից մի կլ և ծովը գցվեր, քան այս փոքրիկներից մեկին գայթակղեցներ։ Ինչի նման է Աստծո արքայությունը։ Օրինակ, մի մարդ մանանեխի մի հատիկ վերցրեց և նետեց իր պարտեզը, սա աճեց և ծառ դարձավ, և թռչունները բնակվեցին նրա ճյուղերի վրա։ Չեմ հասկանում, թե ինչ է խոսում։ Ինչու է շարունակ մաքսավորների և մեղավորների հետ սեղան նստում։ Առողջ մարդիկ պետք չունեն բժիշկի, այլ միայն հիվանդները։ Չեմ եկել այստեղ արդարներին կանչելու, այլ մեղավորներին։ Արքայության մասին պատմիր մեզ, ուրիշ բաներ կան։ Մի վախենա փոքրիկ հոտ, քանզի ձեր հայրը հաճես տալ ձեզ արքայությունը, վաճառեք ձեր ինչքերը և ողորմություն տվեք, պատրաստեք չմաշվող կսակներ և գանձը երկնքում պահեք, ուր չի պակասի։ Այնտեղ ոչ գողը կմոտենա, ոչ էլ ցեցը կկրծի, որովհետև գանձը ձեր սրտի մեջ պիտի լինի։ Մայրիկ, բուժված ես արդ։ Մայրիկ, բուժվեց, եկեք այստեղ, հրաշտ կատարվեց, եկեք, պարկ, պարկ, պարկ,
այսօր պետք ունեք աշխատելու, և այդ օրերին էլ կարող եք գալ բուժվելու, բայց ոչ երբեք շաբաթ օրը։ Կեղծավորներ, ձեզնից ամեն մեկը շաբաթ օրը իր եզը կամ էր շմսուրից չի արձակում, չի տանում ջուր տալու։ Ահա այս կինն էլ Աբրահամի դուստրը, որին սատանան 18 տարի է կապել էր։ Ուրեմն արժանի չէր, որ շաբաթ օրը արձակվեր կապանքներից։ Բարև արտապետ, ինչ պիտի անեմ, որ հավիտենական կյանքը ժառանգեմ։ Ինչու ես ինձ բարի կոչում։ Աստուծո մեծավ բարին չկա, գիտես պատվիրանները, մի սպանիր, մի շնացիր և սուտ վկայություններ մի տուր, մեծարիր քո հորն ու մորը։ Բայց այդ պատվիրանները ես պահում եմ մանկությունից ի վեր։ Մի բան տակավ իմ պակաս է քեզ, ինչ որ ունես վաճառի և տուր աղքատներին և երկնքում գանձեր կունենաս, և արի իմ ետևից։ Բայց ես վաճառական եմ և հարուստ։ Շատ դժվար է հարուստ մարդուն Աստծո արքայություն մտնել, ավելի դյուրին է ուխտը ասեղի ծակով անցնի, քան թե հարուստը Աստծո արքայություն մտնի։ Իսկ ով կարող է փրկվել։ Մարդկանց համար անկարելին Աստծո համար կարելի։ Իսկ երբ պիտի գա Աստծո արքայությունը։ Աստծո արքայությունը տեսանելի կերպով չի գալիս, և չեն ասի, տես, այստեղ է կամ այնտեղ, Աստծո արքայությունը ձեր մեջ է։ Կգան օրեր, երբ կցանկանաք տեսնել մարդու որդու օրերից թեկուզ մեկը, բայց չի պիտի տեսնեք։ Ինչպես որ կայծակն է փայլատակում արևելքից արևմուտք, այդպես պետք է լինի մարդու որդու գալուստը, բայց նախ պիտի չարչարվի և խաչվի մարդկանց կողմից։ Շատ ավելի դյուրին է, որ երկինքն ու երկիրը անհետանան, քան թե օրենքից փոքր իսկ նշանագիր պակասի։ Շատ մարգարեներ ու թագավորներ փափագեցին տեսնել, լսել ձեր տեսածն ու լսածը, բայց չտեսան ու չլսեցին։ Ինչ պետք է անենք։ Օրենքում ինչ է գրված, ինչպես կմեկնաբանես։ Պիտի սիրես քո Տեր Աստծուն քո ամբողջ սրտով և քո ամբողջ հոգով և քո ամբողջ զորությամբ և քո ամբողջ մտքով և մերձավորիդ ինչպես քո անձը։ Ճիշտ է, գործադրի կփրկվես։ Իսկ ով է մերձավորը։ Զինվորները չեն։ Արդյոք Կայսրն է։ Մի մարդ Երուսաղեմից Երիքով էր գնում, ավազակները կողոպտեցին և նրան կիսամերկ թողեցին ճանապարի վրա։ Պատահեց, որ մի քահանա էր անցնում նույն ճանապարով, տեսավ նրան և թողեց ու անցավ։ Մի ղևտացի էլ հասավ նույն տեղը, տեսավ վիրավոր մարդուն, նույնպես թողեց ու գնաց։ Բայց մի սամարացի, որ ճամփորդում էր այդ կողմերում, ասավ այդ մարդու մոտ, տեսավ, թե ինչ վիճակում է, ու գտած նրան։ Մոտենալով վերքերի վրա ձեթուգինի դրեց, հետո բարձրացնելով դրեց գրաստի վրա և տարավ մի իջևան։ Եվ խնամեց նրան, հաջորդ օրը իջևանատիրոջը երկու դահեկան տալով ասաց, խնամիր նրան, և եթե ավելին ծախսես, վերադարձիս կհատուցեմ քեզ։ Ուրեմն այդ երեքից որը եղավ մերձավորը նրա, որ ավազակների ձեռքն էր ընկել։ Սամարացին, որ օգնեց նրան։ Դու էլ գնա և նույն նրա։ Ահ, թույլ տվեք այս մանուկներին, որ ինձ մոտ գան, մի արգելեք նրանց, քանզի նրանցն է Աստծո արքայությունը։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, ով որ այն չընդունի մանուկների պես, չի կարող մտնել արքայությունն Աստծո։ Նա, ով ընդունի այս անմեղ մանկանը, ինձ է ընդունում, իսկ ով ինձ ընդունի, ընդունում է ինձ ուղարկողին։ Ով ձեր մեջ փոքրագույնն է, նա կլինի մեծը։ Ահա,
պատել։ Հիսուս Նազովրեցին է անցնում այստեղից։ Ինչ ես կամենում դու։ Ես ուզում եմ տեսնել։ Տես։ Հավատքդ քեզ փրկեց։ Տեսնում եմ։ Տեսնում եմ։ Հիսուսը երբ Երուսաղեմ էր գնում, նրան հետևում էր մի հոց բազմություն։ Ժողովուրդը հարցնում էր նրան փրկության և արքայության մասին։ Այս մարդն իր օկ հրաշագործ է։ Տեր, փողություն տուր ինձ։ Տեր, փրկիր մեզ։ Մարդիկ սկսել էին ընդունել նրան որպես տեր և վարդապետ։ Երիքովում կար Զաքեոս անունով մի գաջաց մաքսավոր, նա շատ էր ուզում տեսնել Հիսուսին, և առաջ վազելով բարձրացավ մի ծառի վրա, որպեսզի տեսնի նրան։ Մաքսավորն է, մաքսավորը։ Ինչի՞ ծառի, Զաքեոս, պիտի քո տանը գիշերեմ։ Իմ տանը տուն գտավ գիշերելու։ Զաքեոսը ինչպես հանդգնեց կանչել Հիսուսին։ Լսեցեք, ունից վասկիս կեսը պիտի բաժանեմ աղքատներին, իսկ եթե մեկի զրկել եմ, կհատուցեմ քառապատիկը։ Անհավատալի, ոնց կարող է մաքսավորը ինչ կվերադարձնել։ Այսօր այս տան համար փրկություն եղավ, քանի որ այս մարդն էլ Աբրահամի որդին է, մարդու որդին եկավ, որ փրկի կորուսյալին։ Լսեք, գնալու ենք Երուսաղեմ, պիտի կատարվի այն, ինչ որ մարգարեները ասել են։ Մարդու որդին պիտի մատնվի ընտանուսների, պիտի ծաղրվի, անարգվի, նրան պիտի ձաղկեն ուսպոնը։ Եվ երրորդ օրը հարություն պիտի առնի, երրորդ օրը։ Հիսուսը, գիտենալով հանդերձ, որ պիտի զոհվի մարդկության մեղքերի համար, որոշեց գնալ Երուսաղեմ։ Շատերը ուրախացան Հիսուսին տեսնելով և նրան հրճակեցին թագավոր։ Աշակերտներին, վարդապետ, ասում եմ ձեզ, եթե նրանք լռեն, քարերն անգամ կսկսեն աղաղակել։ Հարկ երկնավոր թագավորին։ Մեկ, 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 մեկ
ու երբ մոտեցավ Երուսաղեմին, տեսավ քաղաքը, դառնապես ողբաց։ Երանի, այսօր գիտենա իր խաղաղության ավետիսը, որ այժմ ծածկվեց քո աչքերից։ Քանզի օրեր պիտի գան, և թշնամիներդ քո շուրջ անհաղթարելի պատնեշներ պիտի պատեն, և պիտի պաշարեն քեզ, որդիներիդ և քեզ, պիտի հիմնահատակ կործանեն առանց քարը քարի վրա թողնելու, քանզի չիմացար քեզ այցելելու ժամանակը։ Այդ օրերին Երուսաղեմի տաճարը դարձել էր ավելի վաճառատուն, քան թե աղոթավայր։ Շատերն էին թագավոր հրճակել Հիսուսին, քահանայապետներն ու դպիրները հնար էին փնտրում նրան կորստյան մատնելու։ Արդեն շատերն են նրան ճանաչում որպես թագավոր։ Թագավոր? Ավազակների և գողերի վրա դրապես շատերին ենք տեսել, գալիս են, գնում և հետո կորչում։ Գոյրմի լինեք, նրա հետևորդները բազմանում են և հիանում նրանով։ Լավ, ասենք թե թագավոր է։ Սակայն ձեզ պիտի զգուշացնեմ, եթե այդ վարդապետը սպառնա խաղաղությանը, ձեզ եմ հանցավոր ճանաչելու։ Իրավացի է, դիմագրավենք Գալիլեացուն։ Եվ որքան Հիսուսը փախարակում էր դպիրների և փարիսեցիների կեղծավորությունը, այնքան ավելի էին բազմանում իր հետևորդներն ու հակառակորդները։ Հիսուսը տեսավ մի այրի կնոջ, որը երկու լումա գցեց գանձանակը։ Սա է ունեցած։ Ավելին չես կարող տալ։ Ասում եմ ձեզ, այս այրին ավելի նվիրեց, քան բոլոր մյուսները, որովհետև նրանք իրենց ավելցուկից գցեցին, իսկ նա իր կարոտության մեջ իր ամբողջ ապրուստը նվիրեց։ Ասա մեզ, ինչ իշխանությամբ ես ասում այդ բաները և ինչ իրավունքով։ Ես էլ ձեզ մի բան հարցնեմ։ Հովանեսի մկրտելու իրավունքը Աստծուց է, թե մարդկանցի։ Ինչ պատասխանենք։ Եթե ասենք Աստծուց էր, պիտի ասի, ինչու չհավատացիք։ Բայց եթե ասենք մարդկանցի, թե Հովանեսին մարգարե կարծողները մեզ և կնախատեն և կքարկոցեն։ Չենք իմանում, թե որտեղից։ Ես էլ ձեզ չեմ ասի, թե ինչ իշխանությամբ եմ անում այս։ Ժամանակին մի մարդ, որ այգիներ ուներ, դրանք հանձնեց մշակներին և ճամփորդության գնաց։ Երբ այգու պտուղները հասունացան, մի ծառա ուղարկեց մշակների մոտ, որպեսզի այգու բերքից իր բաժինը տան։ Մշակները ծեցեցին նրան և ձեռնունային արձակեցին։ Տերը ուրիշ ծառա ուղարկեց։ Նրանք սրան էլ ծեցեցին,
Հանարգեցին եւ ձեռնուն այն ճամփուդերին։ Ապա ուղարկեց նաեւ մի երրորդի։ Մշակները սրան էլ վիրավորեցին եւ այգուց դուրս արին։ Այդ ժամանակ այգուտերն ասաց. «Ինչ անեմ։ Ուղարկեմ իմ սիրելի որդուն, թերևս նրանից կպատկառեն»։ Երբ մշակները նրան տեսան, իրար ասացին. «Տիրոջ որդին է, սպանենք նրան, որպեսզի ժառանգությունը մեզ մնա»։ «Իսկ հետո»։ Եվ նրան այգուց դուրս հանեցին ու սպանեցին։ Ուրեմն այդ մարդասպաններին ինչ պիտի անի այգու տերը։ Հավանաբար կսպանի նրանց եւ այգին էլ ուրիշներին կտա։ Որն է այս սարակի իմաստը։ Այն վեմը, որ անարգեցին շինողները, նա է, որ անքյունակար դարձավ։ Ով որ այդ վեմին բախվի, կխորտակվի, և ում վրա, որ այն ընկնի, կճզմի նրան»։ Վարդապետ, գիտենք, որ ասածները ճշմարիտ են, և գիտենք, որ աչառություն չես անում, այլ Աստծո ճանապարհն է սովորեցնում մարդկանց։ Ասա, օրինավոր ես համարում մեր կողմից ռումյացի կայսրին տուրք տալը, թե ոչ։ Զգուշ տեր, ուզում եք ես ծաղրել։ Մի դրամ տուր ինձ։ Սա ում պատկերն է կրում։ Կայսրին։ Այն ինչ պատկանում է կայսրին, տվեք կայսրին, և Աստծունը տվեք Աստծուն։ Հիմա ինչ կասես։ Երբ բաղարջակերած օրը եկավ, օրենք էր, որ զատկի օրը գարնուկ մորթեին։ Ուստի Հիսուսը երկու աշակերտ ուղարկեց զատկվա ընթրիքը պատրաստելու։ Այս զատկվա արդիվ շատ ուզեցի միասին ընտրենք չարչարվելուց առաջ։ Բայց ասում եմ ձեզ, էլ պիտի չուտեմ, մինչև որ զատիկը իրողություն դառնա Աստծո արքայության մեջ։ Օրհնյալ ես Տեր Աստված, տիեզերքի արարիչ, որ խաղողից գինի հանեցիր։ Առեք և խմեք։ Այսուհետև որդատունքի բերքից չեմ խմելու, մինչև որ գա Աստծո արքայությունը։ Փառք քեզով Տեր Աստված, տիեզերքի արարիչ, որ հաց ես հանում հողից։ Այս է իմ մարմինը, որ ձեզ եմ տալիս։ Այսպես արեք հիշատակիս։ Այս բաժակը նոր ուխտ է իմ արյունով, որ ձեզ համար պիտի թափվի։ Եվ ինձ մատնողի ձեռքն էլ այս սեղանի վրա է։ Եվ մարդու որդին պիտի մատնվի ու մեռնի, ինչպես Աստված է սահմանել, և վայ նրան, որի ձեռքով կմատնվի։ Չի կարող պատահել։ Անկարելի է։ Տեր, ով է մատնիչը։ Ձեր ավակը թող կրծերի պես լինի։ Իսկ առաջնորդը ինչպես սպասավոր։ Ո՞վ է մեծ, սեղան նստողը, թե սպասավորը։ Նստողը անշուշտ։
Բայց ես ձեր մեջ սպասավորի պես եմ։ Եվ դուք, որ միշտ ինձ հետ, մնացիք իմ բոլոր փորձությունների ժամանակ, և ինչպես հայրը ինձ իրավունք տվեց իշխելու, նույնն էլ ես ձեզ պիտի տամ, որպեսի արքայության սեղանին ուտեք և խմեք։ Եվ նստեք 12 աթոռների վրա դատելու Իսրայելի 12 ցեղեր։ Ուրեմն մատնող չկա։ Սիմոն, Սիմոն, զգուշացիր։ Ահա Սատանան ջանաց քեզ փորձել, բաժանելու չարը բարուց, ինչպես մշակն է զատում ծորենը հարդից։ Բայց ես աղոթեցի, որ քո հավատը չպակասի, որպեսի ինձ դառնալով զորացնես նաև քո եղբայրներին։ Տեր, պատրաստ եմ քեզ հետ գնալու և բանդ, և իմա։ Լսիր, Պետրոս, առավոտ ակաղաղը դեռ չկանչած, դու ինձ 3 անգամ պիտի ուրանաս։ Երբ հետևեցիք ինձ առանց կսակի, որևէ բանի կարոտ մնացիք։ Ոչ, և ոչ մի բանի։ Իսկ այժմ, ով որ կսակ ունի, թող իր հետ վերցնի։ Սուրճ ունեցողը թող վերարկուն ծախի և սուր գնի։ Իմ մասին Սուրբ գրքում գրված է, և անօրենների հետ նա դասվեց, և այն ինչ որ գրված է, պետք է որ կատարվի։ Պարտապետ, սրանով կարող ենք պաշտպանվել։ Բավարարը։ Տպիրները Հիսուսին ձերպակալելու միջոց էին որոնում։ Սատանան մտնելով Հուդայի սիրտը, որ 12 աշակերտներից մեկն էր, գնաց դավադրելու Հիսուսին։ Հիսուսը իր աշակերտներով գնացել էր Ձիթենյաց լեռը աղոթելու։ Աղոթիր, որ փորձության մեջ չընկնես։ Կուդան Հիսուսին մատնեց 30 արծաթով։ Հիսուսը իմանալով, որ իր մահվան ժամը մոտեցել է, սկսեց աղոթել։ Այս բաժակը ինձնից հեռացրու, բայց ոչ թե իմ կամքը լինի, այլ քո։ Հանկարծ երկնքից մի հրեշտակ երևաց, զորացնելու նրա կամքը, և քրտինքը արյան մեծ կաթիլների վերացվելով թափվում էր ժայռի վրա։ Ինչու եք քնել։ Վեր կացեք, աղոթեք, որ փորձության չմատնվեք։ Ես մատնում մարդու որդուն։ Դես, ուզում ես դիմադրենք։ Շուտ ձրպակալ եք դրան։ Բավ է։
Ինչ է ավազակ եմ, որ սրերով ու մահակներով եկակ։ Ամենօր ձեզ հետ էի տաճարում և չձերբակալեցիք։ Բայց հիմա ձեր ժամն է կատարելու սատանայի կամքը։ Ձերբակալեք։ Հսկիր դրան։ Զինվորները փոխանակ հսկելու, բակը տարան Հիսուսին, ծաղրելով նրան որպես հրեից թագավոր։ Սովորական մարդու հակուստ չէ, այլ արքայի։ Ասա, հետո ինչ է լինելու։ Ասա մեզ, Տեր արքա, երբ պիտի փրկես մեր եղած չեղածը, բոլորս էլ պիտի փրկվենք։ Այս մարդն էլ էր Հիսուսի հետ։ Ինչ ես ասում, ես չեմ ճանաչում նրան։ Դու նրանց հետ էիր։ Հիմա ում է հիշեցնում աստուորդին։ Կարծեմ դու էլ ես նրանցից։ Ես նրանցից չեմ։ Անկասկած սա էլ է Հիսուսի հետ, քանի որ գալիլեացի է։ Թե չքվիր։ Չեմ հասկանում, թե ինչ ես ուզում ասել։ Եվ Հիսուսը շրջվեց ու նայեց Պետրոսի աչքերի մեջ, և Պետրոսը հիշեց տիրոջ խոսքը, որ ասել էր իրեն, դրաքաղաղը չկանչած երեք անգամ պիտի ուրանաս ինձ։ Դեր, դեր իրինց, դեր իրինց պաղատում եմ, աղաչում եմ, եմ կեզ ավատալով, կովով որ պատությամ, դու որ դերեց իր մեն նակայրերի, եմ բարձյալ կեզ վստահեց, ագրակ կորդան բարգությամ, բնաջի ճարին դրած, այն խնայեց իր և դերեց իր գոմեց իր ոսորությամ, դեր իր ինձ, դեր իմ, դեր իր ինձ, դեր իմ։ Ով խպեց գուշակիր։ Պատասխանիր, հիմա ով կեզ խպի։ Հելիք է, վերջտում եք, ներս բերեք դրան։ Գնա։ Կրոնապետները հավաքվելով փորձեցին հարցաքննել Հիսուսին։ Ասա, արդյոք դու Մեսսիան ես։ Եթե ասեմ, չպիտի հավատակ ինձ։ Եվ եթե ես հարցնեմ, պատասխան չեք տալու։ Բայց սրանից հետո մարդու որդին պետք է նստի Աստծո զորության աջ կողմը։ Աստծո որդին ես դու։ Այդ դուք եք ասում։
Ո՞վ է նրան իրավունք տվել ասելու այդ։ Մեղավոր է։ Մեր ականջներով լսեցինք ասացները։ Պիղատոսի մոտ ենք տանելու։ Պետք է պատժվի անձ։ Արեք նրա Պիղատոս տորինքի։ Այո, դա է, Պիղատոսի մոտ։ Եվ Հիսուսին Պիղատոսի մոտ տարան, որը մի հռոմեացի անգութ կառավարիչ էր և պատճառ էր դարձել հազարավոր մարդկանց խաչելության։ Ինչ եք անում այստեղ, առավոտյան այս ժամին։ Այս մարդը մոլորեցնում է մեր ազգը։ Սա ժողովրդի մեզ խորովությունը գտնում է։ Ինչ պետք է գրի։ Խաչեք դրան։ Այս մարդու մեջ ես հանցան կամ պատճառ չեմ գտնում։ Հանցավոր է, արգելում է մեզ հարկեր տալ կայսրին։ Եվ ինքն իրեն Մեսիա և թագավոր է հրճակում։ Թագավոր? Հրեից թագավորն ես դու։ Դուք եք ասում։ Նա Գալիլեայի սկսեց և հասավ այստեղ։ Գալիլեայից։ Այս մարդը գալիլեացի է։ Ուրեմն Հերովդեսը պիտի քննի սրա հարցը։ Կարծեմ նա պետք է Երուսաղեմում լինի։ Բարեք Հերովդեսի մոտ։ Հրյաների թագավորն ես դու։ Ասում են Աստծո որդին ես դու։ Ասում են հրաշքներ էլ ես կատարում։ Մի բան արա տեսնենք։ Տեր, այս մարդը խռովարար է, ինքն իրեն թագավոր է հրճակել։ Այս մարդը թագավոր։ Դեր արքա, ձախկեք մի լավ։ Պիղատոսի մոտ տարեք, նա է սրատերը։ Այս մարդը մահվան արժանի հանցանք չի գործել։ Ուրեմն մտրակելուց հետո պիտի ազատ արձակեմ։ Բայց դու պարտավոր ես մի ոչրագործ արձակել այս տոնի արթիվ։ Ազատիր Բարաբային։ Այո, Բարաբային։ Եվ խաչիր դրան։ Այո, ազատիր Բարաբային։ Կուն տարեք, մտրակեք։ Էլ ինչ է սպասում, Պիղատոս։ Հիսուսն է։ Հիսուսն է։
Բարձրացրու դրան։ Այնինչ ամբոխը բարձրաձայն գոռում էր ու պահանջում, որ Հիսուսին խաչեն։ Պիլատոսը մահվան դատապարտեց Հիսուսին և ազատ արձակեց Բարաբային, որը մի ոչրագոց մարդասպան էր։ Պիլատոսը Հիսուսին հանձնեց հրեաներին, որ խաչեն։ Սիմոն Կյուրենացի տեր, առաջանցիր։ Կտրեք, պարանը։ Չկացի շանակի, դես հաշվի։ Խմեր այս ջուրը, խմեր։ Երուսաղեմի դուստրեր, մի լացեք ինձ վրա, այլ լացեք ձեր և ձեր ծավակների վրա։ Եթե այդպես են վարվում դալար պայտի հետ, չոր պայտին ինչ պիտի անեն։ Տերը կեզ օգնակա, կեզ համար պիտի աղոթեմ։
Ներ իր սրանց, հայր։ Կազի չգիտեն, թե ինչ են անում։ Ուրիշներին ազատեց, թող իրեն էլ ազատի։ Դու քեզ ազատիր, եթե Մեսսիան ես, Խաչից բանի չի։ Հրաշքներից էդ մեկը ցույց տուր, տեսնենք։ Հիսուսը խաչվեց երկու ավազակների միջև, ըստ մարգարեության։ Սա սովորական մարդու հագուստ է։ Տուրի, մի պատրեք, մի պատրեք, ես կվերցնեմ։ Կամ էլ վիճակդ։ Եվ Հիսուսի գլխավերևը մի ցուցատախտակ զետեղեցին, վրան գրված. Սա հրյաների թագավորն է։ Ազատիր քեզ, եթե իսկապես Քրիստոսն ես։ Ինչն է կրում, ինչ որ դու, թե եվ նա անմեղ է։ Շիր ինձ տել, երբ վեր դարնաս։ Ճշմարիտ եմ ասում, այսօր իսկ դրախտում կլինես իմ կողքին։ Կեսօր էր, բայց մութը պատեց ամենուրեք մինչև 9-րդ ժամը։ Եվ տաճարի վարակույրը վերից վար պատրվեց։ Հայր,
Քո ձեռքն եմ հասնում իմ հոգին։ Եվ հայրապետը տեսնելով եղածը փառավորեց Աստծուն եւ ասաց. Փառք Աստծո, իսկապես նա արդար ու մաքուր մարդ էր։ Եվ ահա Հովսեփանունով բարեգործ մի մարդ, որ խորհրդական էր եւ հավանություն չէր տվել նրանց գործին, գնաց Պիղատոսի մոտ եւ Հիսուսի մարմինը խնդրեց։ Եվ նրան խաչից իջեցնելով փաթաթեց պատանքով եւ դրեց վիմափոր գերեզմանի մեջ, որտեղ բնավ ոչ ոք չէր դրված, եւ որը ուրբաթ էր եւ լուսանում էր շաբաթը։ Ներող եղեք, եկել ենք մեր տիրոջ գերեզմանն այցելելու։ Կարող էիք այցելել, բայց շաբաթը մոտենում է, գնանք։ Կիրակի առավոտ շատ կանուխ կանայք գերեզման եկան, բերելով իրենց պատրաստած խունկը։ Բայց գերեզմանի քարը գլորված էր մի կողմ, ու երբ ներս մտան, Տեր Հիսուսի մարմինը չկար։ Ինչու եք ողջին մերելների մեջ փնտրում, այստեղ չնա, քանզի հարություն առավ։ Հիշեցեք, թե ինչ ասաց նա ձեզ, երբ դեռ Գալիլայում էր. Մարդովորդին պետք է, որ մեղավոր մարդկանց ձեռքը մատնվի, խաչվի և երրորդ օրը հարություն առնի։ Եվ երկու մարդ երևաց մեզ, հրեշտակներ էին, և ասացին, ինչու եք եկել ողջին մերելների մեջ փնտրում, այնպես չէ։ Հավատացեք մեզ, հավատացեք։ Գերեզմանը դատարկ է, մեր տեր այնտեղ չէ։ Պետրոս, հավատա մեզ։ Thank you.
Հիսուսը երևաց իր երկու աշակերտներին, որոնք շփոթար վազեցին իրենց ընկերների մոտ հայտնելու այդ լուրը։ Տերը իսկապես հարություն է առել։ Պետրոսին էլ է երևացել։ Տեսելու չեն ճանաչել։ Ճանապարհին տեսանք։ Բայց երբ հասա կտրեց, ճանաչեցինք։ Էմավուս։ Զարմանալի է, ինչու Էմավուս։ Խաղաղություն ամենեցում։ Ինչու եք խրովահույս։ Ինչի համար եք կասկածների մեջ։ Տեսեք, ձեռքերս ու ոտքերս։ Ես ինքս եմ, որ կամ։ Շոշափեք ու տեսեք։ Քանզի ոգին մարմին և ոսկոր չունի, ինչպես որ ես ունեմ, սրանք այն խոսքերն են, որ խոսեցի, երբ տակավին ձեզ հետ էի։ Թե պետք է կատարվեն այն ամենը, ինչ գրված էր իմ մասին Մովսեսի օրենքում և մարգարեների գրքերում։ Գրված է, թե Քրիստոսը պիտի չարչարվի և երրորդ օրը հարություն առնի։ Եվ նրա անունով մեղքերի թողություն և քավություն պիտի քարոզվի բոլոր ազգերի մեջ, Երուսաղեմից սկսյալ։ Դուք ականատես վկաներ եք։ Եվ ահա ես հղում եմ ձեզ իմ հոր ավետիսը, սպասեք Երուսաղեմում, մինչև որ վերին զորությամբ զգեստավորվեք։ Տերը պահպանի և օրհնիցես։ Ամեն զորություն ինձ է տրված երկնքի ու երկրի վրա։ Գնացեք բոլոր ազգերին ու ցուցանեք մկրտելով նրանց հոր, որդվո և սուրբ հոգվո անունով։ Սովորեցրեք նրանց, որ իմ պատվիրած խոսքերը գործադրեն ամեն օր, ես ձեզ հետ եմ, մինչև աշխարհի վերջը։ Ամեն։ Այն շիրիմ, ուր Քրիստոսի մարմինը դրվեց, թափուր է այսօր։ Խաչելությունից երեք օր հետո նա մեռյալներից հարություն առավ։ Քրիստոս հարյավ իմեռելոց։ Քրիստոսն ինքն է ասել. Ես եմ հարությունը և կյանքը։ Նա, որ ինձ է հավատում, մահից հետո էլ կապրի հավիտյան։ Մոտ 2000 տարիներ են անցել Քրիստոսի հարությունից ի վեր։ Այսօր էլ նա կենդանի է և ամենահզոր ազդեցությունն է գործում համայն աշխարհի վրա։ Անցած դարերից մեծ դիվանագետներ են եկել ու չքացել, առաջնորդներ, մտավորականներ, գիտնականներ, փիլիսոփաներ և աստվածաբաններ, բայց Քրիստոսը հարակենդան է, այսօր և ընդմիշտ։ Նա կապրի որպես պատմության անզուգական մի երևույթ։ Եվ նրա ծնունդը յուրահատուկ էր, նա ծնվեց Մարիամ կույսից։ Եվ իր կյանքն էլ նմանապես եղավ եզակի։ Գերմարդկային հատկություններով նա ապրեց սրբասուրբ մի կյանք, առանց մեղքերի, և կատարեց հրաշքներ, որոնք պատմության մեջ մինչև այժմ ոչ ոք չի կատարել։ Անզուգական էր Հիսուսի պատգամը։ Ինքը, որպես Տեր և Փրկիչ, իրեն ընդունողներին նվիրաբերում էր սեր և թողություն և նոր կյանք։ Եվ ամենուր, որտեղ հրճակվել այս ավետիսը, Երևանը եկել նոր կյանք և նոր հույս։ Խաչի վրա իր մահը եզակի էր։ 2000 տարիներ առաջ տիեզերքի արարիչը իր միածին որդուն ուղարկեց, որպեսզի նա զոհվի վասն մեղած համայն մարդկության։ Նրա մահը քեզ և ինձ համար եղավ։ Եզակի էր նրա հարությունը,
Մահից 3 օր հետո պատմության ամենանզուգական դեպքը պատահել։ Քրիստոսը հարություն առավ մերյալներից։ Նրա ծնունդը, կյանքը, մահը և իր հարությունը այս ամենն ապացուցում են, որ Քրիստոսը որդին էր Աստծո և աշխարի փրկիչը։ Այս նույն Քրիստոսը կենդանի է այսօր և կցանկանա բերել մեղած թողություն և հաղթական կյանք մեզ բոլորիս։ Ահավասիկ իր խոսքերը։ Ինձ մոտ եկեք բոլոր հոգնածներդ ու բեռնավորվածներդ, և ես ձեզ հանգստություն կտամ։ Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը։ Ոչ ոք չի գա Աստված առանց ինձ։ Աստվածաշունչն ասում է. «Ամեն մեղ գործեցինք և զրկվեցինք Աստծո փառքից»։ Ասում է նաև. «Մեղքի վարձքը մահն է, բայց տիրոջ ձրի պարգևը կյանքն է հավիտենական, մեր Տեր Հիսուսի շնորհիվ»։ Քրիստոսն իր մահով կրեց քո մեղքերի պատիժը, և այսօր էլ նա պատրաստ է ընդունելու քեզ։ Ահա ես կանգնել եմ դրան առջև ու բախում եմ։ Եթե մեկը իմ ձայնը լսի և դուրը բանա, նրա տունը պիտի մտնեմ ես։ Հայ եկեղեցին ամեն կիրակի նրա մասին այսպես է վկայում. «Հավատանքի Տեր Հիսուս Քրիստոս, որդին Աստծո, սնյալն Աստծո հոր է, միածին, այսինքն էություն է հոր, որ հավատքս մեր մարդկան և վասն մեր օփրկության իջյալ է երկնից, որովհետև փրկությունը Աստծո ձրի շնորն է, միայն Աստված է տալիս այն, և տալիս է նրան, ով զղջում է, խոստովանում և ներում խնդրում. Հետևաբար դու էլ վստահի Հիսուս Քրիստոսին, քո ամբողջ սրտով ու կամքով հավատա, թե խաչի վրա պատարակ եղավ քո փոխարեն, քո մեղքերի պատիժը իր վրա կրելով. Հետևաբար քո աղոթքը ասա իբրև խոստովանանք. «Ով իմ արարիչ, տեսանող գաղտնյաց, մեղանչեցի քո դեմ, կամա թե ակամա, գիտենալով և ոչ գիտենալով, թողություն շնորի ինձ մեղավորիս, քո աստվածությանը տարչև մեղքեր եմ գործել իմ զգայրաններով ու մարմնիս բոլոր անդամներով, և ողորմի քո արարածներին և խնայի բազմամեղիս, հանուն հոր և որդվո և հոգույն սրբո, ամեն»։ Եվ հիմա, երբ դու արդեն գիտես աղոթքը այս հավատքի, և որովհետև Աստված լսեց և ընդունեց աղոթքդ, վստահ եղիր ու հավատա, որ նա կգա, քանզի խոստացել է։ Նաև հավատա, որ քո բոլոր մեղքերը կներվեն, քանզի Աստծո խոսքին համեմատ դու հավիտենական կյանք ստացար։ Եվ եթե ցանկանում ես ունենալ մաքրամաքուր կյանք, ինչպես Հիսուսը խոստացավ, խոսիր նրա հետ քո աղոթքներով, գտիր քո մտքերն ու իղձերը նրա սուրբ մասունքներում, որովհետև նա, ով հավատում է որդուն, հավիտենական կյանք ունի։ Եվ միշտ հիշիր նրա թանկագին խոստումները։ «Ձեզ երբեք չեմ լքի, ամեն օր ես ձեզ հետ եմ, մինչև աշխարի վերջը»։